հիմա գտնվում ենք Ջրվեժում։ Տրամադրությունս բարձր է, այո, Ռոստովից եկել ենք ու եկել ենք Ջրվեժ, սպիտակ առիթի ենք ներկա գտնվելու Վասպուրական ռեստորան։ Մեր Վարդանի հորաքրոջ ընտանիքի կողմից Ռոստովից հարգանքներս բոլորին։ Այստեղ ունենք հրաշալի առիթ։ Ես արդեն ուզում եմ արտասվել։ Նշանադրվում են, շնորհավորում ենք մեր հարսիկի հայոց զույգերը։ Ծննդյան օրը ձեր ծափերով։ Նոր ընտանիք է ստեղծվում, իսկ մենք հրավիրված ենք, որ գանք ու հանկարծ ձեն չանեք սուսեք գեղեցիկ անակնկալ անենք։ Դուք ճիշտ չէիք այս պահը։ Անկեղծանամ, անակնկալը ում կողմից է։ Ընկերներ, երբ որ ուշադիր նայեք աջից ձախից, ռեստորաններ են և ուրախանալու տեղեր։ Սա միայն մի բան կարող է նշանակել, որ մենք հենց հիմա գտնվում ենք Ջրվեժում։ Այո, եկել ենք Ջրվեժ, Վասպուրական ռեստորան։ Այստեղ ունենք հրաշալի առիթ, նշանադրվում են հայոց զույգերը, նոր ընտանիք է ստեղծվում, իսկ մենք հրավիրված ենք, որ գանք ու գեղեցիկ անակնկալ անենք։ Հիմա էս իջնում է իրանց հայաթը, արի իջնենք տենանք։ Հարկավոր է այնպիսի պատրաստության բերել ամեն ինչ, որ ուղղակի փայլի այսօրը։ Արկադի, բարեկամս, ես Վասպուրականի դիմաց կանգնած եմ արդեն։ Ամեն ինչ հիանալի է։ Մնում է, որ ներս մտնենք, բայց չգիտեմ որտեղ պետք է մտնենք։ Դու խաբար ես որտեղ են նստած։ Չեմ իմանում, տանեմ, դեռ ուղղակի մեզի ասեցին։ Մի խոսքով նշան դրեք հարցնեմ։ Ինչը։ Անակնկալը դառնում է հորաքրոջ և հորեղբոր ընտանիքների կողմից։ Չէ, ասա հորաքրոջ ու իր ընտանիքի կողմից։ Հորաքրոջ և ընտանիքի կողմից անակնկալ մեր զույգերին։ Այո, Ռոստովից Արմիկ հորաքրոջ ու իր ընտանիքի կողմից։ Արմիկ հորաքրոջ։ Հա, իր ընտանիքի կողմից։ Հա, Արմիկ հորաքրոջ ընտանիքի կողմից է անակնկալը, ամեն ինչ հիանալի է, հարսիկի ծնունդն է նաև, հա։ Այո։ Հա, ուժեղ են արել, էլի։ Սեդայի ծննդյան օրն է այսօր։ Այո, այո։ Վարդանը և Սեդան, Վարդան, նշանվում են, հա, վերցրու։ Վարդանն ու Սեդան նշանվում են, Արմիկ հորաքույրն էլ, որտեղ էր Ռուսաստան։ Ռոստով։ Ռոստով-նա-Դոնու։ Да, конечно, я забыл, հա։ Всё, դե գնանք, ես արդեն ուրախացա, տրամադրությունս բարձր է, քեֆ անելու է, այդքան քեֆ անենք, լավ։ Ընկերներ, ինչպես որ ականատեսը դարձաք իմ խոսակցության, Ռոստովից եկել ենք ու սպիտակ առիթի ենք ներկա գտնվելու մեր Վարդանի հորաքրոջ ընտանիքի կողմից Ռոստովից եկել ենք, բերենք գեղեցիկ անակնկալ մեր զույգերին։ Վարդան, Արմիկ հորաքույր չէ՞։ Հիշում ես։ Всё, գնացինք հիմա գտնենք մեր նորանշանածներին։ Այո, հարսիկի ծննդյան օրը, Սեդայի ծննդյան օրը որոշել են նրան նշանել և այստեղ մարդ կար, երևում էր, բայց որ շատ опасный է բանը, լուսը դրսից ներս չի երևում, ներսից մարդ եկավ։ Բարեկամս, հազար բարի։ Նշան դրեքը որտեղ է։ Ստեղով ենք ելնում։ Առաջ անգամ ենք եկել, ախպեր։ Նայ, մտածим, ստեղ է հենց։ Ստեղ։ Հա, բա։ Հանդիսավար ունենք։ Ո՞վ է նա։ Տարիքով մեծ ախպերը, հա։ Իրենց էլ եմ ստե կերևամ արդեն ես, հա։ Բարի օր ձեզ։ Այո։ Հələ հեսա թող մի հատ հանդիսավարին գտնենք։ Ախպեր, համարը չունեք հանդիսավարի։ Այո, երբեմն մենք հանդիսավարին շատ ենք որոնում։ Հուսով եմ կգտնենք նրան ժամանակին։ Նահանջում ենք, նահանջում։ Հա։ Հա, բարեկամս, խաբար կա։ Գալիս է նա։ Օ։ Հարգանքներս։ Մենք մի թեթև անակնկալ ունենք անելու։ Ինչ անակնկալ ապա։ Ուղղակի ես եկել եմ իրաց բարեկամների կողմից, որ ասում եմ, խոսամ, ճանաչում ես ինձ, թե չէ, չէ՞։ Չէ։ Անակնկալներ եմ անում էլի ամբողջ Հայաստանով, ասես դրսից պատվեր են տվել Ռուսաստանից, Փեսայի կողմից։ Դες իրա հորքուրն է, բայց պետք չի որ ասի։ Չէ, չեմ երգում, պրոստը խոսում եմ էլի։ Համարյա թամադայի գործում անում, ուղղակի կարճ, այսքան, ասես մտնում հելնում եմ։ Շնորհավորում եմ բացակա մարդու կողմից։ Նշանադրությունն է, պիտի Հա, նշանադրություն Սեյդայի ու Վարդանի նշանադրությունն է, ճիշտ է։ Հա, հիմա պիտի այդ նշանադրությունն անեմ։ Հիմա արդեն մատանի դնելու պահն է։ Չէ, հետ չենք դրել։ Բա երբ են ուզում դնեն։ Հեսա հիմա արդեն Հիմա ուզում ես հայտարարես, որ դնեն։ Լեսի, դե մի խնդրանք էլի, դու էդի կազմակերպի թո մատանին դնեն, այդ հենց որ դնեն արդեն դե ասելու բան չի մնում, ասա անակնկալ կա, ես տորթով գամ, այսօր Արցիկի ծնունդն էլ է, չէ՞։ Ախպեր, հորքուրի անունն ինչ էր։ Արինա, Արինա, Արեք ձեզ։ Լավ ենք, լավ, դուք ոնց եք։ Հա, Արկադի ջան, մամայի անունը նորից ասա, էլի։ Հա, Արմիկ, ախպեր, Արմիկ։ Всё, լավ, հորքուր Ռոստովից, լավ, всё։ Այսօր պետք է մաղթենք բոլոր ձեզ բարձր զույգին աշխարհի ամենաբարձր բարևները։ Սեդա, Վարդան։ Արմիկ, հորքուր Ռոստով։ Ախպեր, կարող է դու հելնես արդեն, հա։ Փակել են, չենք երև, արիլ է։ Արի, արի, ախպեր, մեջքով ենք այն։ Ես խնդրեմ, որպես հանդիսավար, մենք դեռ ունենք անակնկալ, քիչ հետո կիրականացնենք այդ անակնկալը։ Ես իմ բարի մաղթանք ուղղեմ մեր գեղեցիկ զույգի ներկայացուցիչները։ Վարդան և Սեդա, մի հատ ծափահարություն էր, հա, դեն որ շողացում ծափահարություն։ Դե չի կարող ծափահարություն էր։ Վարդան և Սեդա, Վարդան ջան, գիտեք այս ծափը ինչ է խորհրդանշում, ախպերս։ Բոլորս ձեզ մաղթում եմ աշխարհի ամենաքաղցր բարիքները և ասում եմ, նոր շողացում ծաղիկներ։ Բայց նկարի, նկարի։ Վարդան ջան, Սեդա ջան, դարման ծաղկեք, ամռան կանաչեք, երբ որ ամուսնանաք, հաշտանու Եվ դռան առջև անեք միասին, ինչ գործել։ Հա։ Վարդան և Սեդա, այդպես ասում։ Մենք բոլորս նայում ենք ձեզ և ասում ենք, երանի ձեզ։ Ձեր հայացքով հպարտանում, ձեր շպիտով ուրախանում, և գեղեցիկ ձեր աչքերով սրբություն եք վայելում։ Մեր որոշամասում ծաղիկներ, մենք բոլորս ձեզ անում ենք հպարտանում։ Դուք թագավոր, հեսա Վարդան, միածափերով, Վարդան աղբորով։ Երկաթույն, դու Սեդա, ձեր ծափահարությունը մեր թագուն, իմ աղբորս Սուրբանին։ Ձեզ մաղթում եմ երջանկություն, ուրախություն և ուրախ կյանք, ամբողջ կյանքում խոր ծերություն։ ԵՒ այս պահին, Վարդան և Սեդա, մենք բոլորս ձեր կենացն ենք և ձեզ մաղթում, Վարդան ջան, անսահման սեր, երջանկություն։ Եվ Աստված, տարին իշխան մոմ է բացում վանքում, թող այդքան երջանկություն լինի ձեր ամբողջ կյանքում, իշխանի մոմերը երբեք չեն պակասում, ձեր սուրբ սիրո կենացը թող լինի, թող Աստված ձեզ միշտ պահպանի, չհասնենք, ես արդեն ուզում եմ արտասվեմ ու ծափեր տվեք։ Բարձր, հավեսով, գեղեցիկ ծափեր, այս ծափեր եք տալ, չէ, չէ, երաժշտությունն իջացրու իմ ախպեր, շնորհակալ եմ։ Ու բարձր ծափեր տանք, որովհետև հիմա առաջին հերթին շնորհավորում ենք մեր հարսիկի ծննդյան օրը, ձեր ծափերով։ Իսկ երկրորդ հերթին ես պետք է հասկանամ, հես աստեղ կդնեմ տորթը, մոմերը կվառեմ, հետո որ հարսիկը երազանք պահի, մեր Սեդա հարսիկը, այսենց հանկարծ ձեն չհանեք, սուսեք, մի րոպե։ Բայց նաև Վարդանին ենք թույլատրում, որ երազանք պահի հարսիկի հետ փչի, որովհետև այսօրը արդեն կրկնակի օր է, երկուսով իրար հետ կազմում են հայոց գեղեցիկ սուրբ ընտանիք։ Տորթը հենց երկու իմաստ ունի, տեսաք, չէ՞, նկատեցիք։ Հենց որ փչեն ծափ կտաք, հա, հապտեք։ 3:04:30 փչեցին։ Երդվում եմ քեզ, որ դու իմն ես հավերժ, իմ սիրտն ափերիդ մեջ։ Շնորհավոր, դες քաղցրություն տանք հարսիկին։ Վարդան ջան, դու պատկերացում ունես ում կողմից կլինի անակնկալը, մի քիչ։ Չէ՞։ Ոնց, չէ, չգիտի։ Հա, հարսիկը, Սեդան թող ասի։ Ես ենթադրում եմ, որ Անի կողմից։ Անի, դուք ճիշտ չէիք այս պահը։ Հա։ Դե հիմա, լավ, շարունակում եմ, ես ինտրիգան կպահեմ հələ որ, լավ, հələ կոնյակը տանք, հա։ Կոնյակը տալիս ենք մեր Վարդանին, Վարդան ջան, վերցրու։ Սա հատուկ կոնյակ է, հələ բաց տենանք ինչ է։ Կրկնում եմ, որ սիրում եմ քեզ, իմ սեր, անունդ սրտիս մեջ։ Մեր գեղեցիկ զույգերի նկարն է և այն խորհրդանշում է, որ հարսանիքին բացեք անպայման։ Հարսանիքին կբացեք, էլի կբերեմ։ Հաստատ բերելու եմ։ Իսկ հիմա մեր վերջին նվերն եմ տալիս Վարդանին, որտեղ Վարդան սպիտակ ահագ է։ Տալիս եմ Վարդանին։ Վարդան, սպասի, հələ որ չնվիրես, մի րոպե, որ ճիշտ պահի նվիրես, էլի, հա։ Ու կգրկես պարտադիր։ Դուք ծափեր եք տալիս, Վարդան էլ նվիրում է ու գրկի։ Սիրտն ափերիդ մեջ։ Կրկնում եմ, որ սիրում եմ քեզ, իմ սեր, անունդ սրտիս մեջ կպահեմ ես անվերջ, երդվում եմ քեզ, որ դու իմն ես հավերժ, իմ սիրտն ափերիդ։ Հա, եկավ, որ ես անկեղծանամ, անակնկալը ում կողմից է։ Վարդանի հորաքրոջ, Արմիկ հորաքրոջ կողմից, իր ընտանիքի կողմից, Ռոստովից։ Նա միանում է բոլորիդ, իրա բացական ներկա ենք ստանում մեզ ծափերով, ձեզ էլ բարի բախտ, երջանկություն, մենք հեռանում ենք, շնորհակալ եմ, հրաշալի հանդիսավար։ Շնորհակալություն, ցավոտ անեմ։ Ուրեմն, արի հիմա իրանց ներկայացնենք Վարդան և Սեդա, լավ իմացեք։ Սերը նման չէ, երկրի ինքնամասերի, որ նվաճեք ախպերս։ Այս սերը նման է մի խաչի, որ իմ սիրո զույգերը խաչի է։ Տարվա կոյնը։ Երբ բայց իրար հետ ապրում են, ուրախ Իրա ծնվելուց ենք պահել։ 30 տարակ Արամեա։ Էսի։ Ձեր ողջ կյանքում թող միշտ լինի երջանկություն, ուրախություն և լիություն։ Ձեր նշանակությունը թող լինի Ապրես, դե։ և չգիտեմ ծափահարությունները։ Տարվա լավագույն զույգի, այ հիմա մոտեցեք և շնորհավորեք։ Հա, մոտեցեք, Այս կոլեկտիվը շատ պասիվ է։ Կոլեկտիվ ջան, միասին։ Բոլորս գավաթներով մոտենում ենք։ Գավաթներով մոտենում են նորա Գավաթի նշանածներին։ Գավաթով մոտենանք։ Մենք գնացինք, ձեզնից շնորհակալ ենք շատ։ Հա։ Հա, եկեք։ Մոտենում ենք և շնորհավորում ենք մեր Նկարի, Եկեք նկար։ Ուր ես եթում, արի ախպեր։ Սա օրը քեզ ենք նայում, մանավանդ որ Չարենցավան ես։ Շնորհակալ եմ։ Չարենցավանից եք դուք։ Հա։ Դե բան անենք, ժպտանք, որ Ավստրիայից ենք։ սիրուն էլ Մենք լինենք։ ավստրիացի ենք։ Ասում եմ նայ։ Ասում եմ նայ, Հա, ասում էր նայ։ Մենք էլ շատ ենք սիրում։ Հա, բա տղեն։ Բա դու չես ուզում նկարվես ինչ է։ Հա։ Դու։ Ես քեզ փաստորեն քո Viber-ին գցեմ, որ ինչքան ենք մենք քո հաղորդումը նայում։ Վայ, մենք ենք նայում, ես իմ մարդերս ենք։ Շնորհակալ եմ, ապրեք, շնորհակալ եմ, զգացված եմ։ Վարդան, դու էլ ես շնորհակալ, չէ՞։ Ես էլ ինձ լավ զգացի։ Ու հենց սա այն պահն է, որ մենք լավ զգալով հեռանում ենք Վասպուրականից։ Հեռանում ենք, գնանք։ Լայքեք։ Լայքերը չենք մոռանում, իսկ մենք հեռանում ենք։ Իսկ դուք լայքում եք, բաժանորդագրվում եք, կիսվում եք, տարածում եք տեսանյութը աշխարհով մեկ։ Դավայ իմ աղբեր, լավ մնա։ Մենք էլ շնորհակալ ենք բոլորիցդ։ Մենք հենց նոր հանդիպեցինք մեր հետևորդներից մի քանի հոգու, շատ բարեհամբույր ու գեղեցիկ էր ամեն ինչը։ Մեծ աղբեր, ելանք դե։ Լավ մնա, առողջ էլի։ Իմ սիրո վարդը կյանքիս, երգս նազելիս, քեզ եմ երգում ես կարոտով, ու կերգեմ հազար գարուն, քեզ եմ երազում դու իմ սիրելի։ Իմ սիրո վարդը կյանքիս, երգս նազելիս, քեզ եմ երգում ես կարոտով, ու կերգեմ հազար գարուն, քեզ եմ երազում դու իմ սիրելի։ Ժպտում ես դու իմ սեր, քո հմայիչ դեմքով, ու անվերջ նայում ես սիրահարի ժպիտ նայվածքով։ Գերել ես իմ հոգին, իմ սիրելի իմ անգին, սև աչքերով վառ ժպիտով անուշիկ իմ յար։